Մարտակերտի շրջանում կառավարությունն առաջարկում է մեծացնել նրան մշակության ծավալները։ Հրավիրված աշխատանքային խորհրդակցությանը վարչապետ Արայիկ Հարությունյանը բացել է փակագծերը։ Այսօր միջազգային շուկաներում նրան իրացման խնդիր չկա։ Պահանջարկ են վայելում ինչպես սեղանի սորտերը, այնպես էլ վերամշակված նուռը։ Նրան մշակության համար Մարտակերտի շրջանում ներդրումներ են անելու ինչպես տեղացի, այնպես էլ օտարերկրացի գործարարները։ Սեփականատերերի եւ բնակչության հնարավորություն տալ ճյուղը զարգացնելու առումով ոչ միայն օտար երկրյա կամ խոշոր ներդրողներին, այլ նաև քաղաքացիներին։ Նրան իրացման խնդիր լինում է մշակության փոքր ծավալների դեպքում։ Գյուղատնտեսության նախարարն ասում է, միջազգային շուկաներում հաճախ համագործակցությունը չի ստացվում արտադրանքի քիչ քանակի պատճառով։ Լուրջ գործարարներն ուզում են, որ գործընկերները համապատասխան ապրանքը մատակարարեն մշտապես, դրա համար պետք է զարգացնել նրան մշակությունը։ Ուսումնասիրվել են միջազգային շուկաները, սկսած Ռուսաստանից մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և մեծ պահանջարկ կա։ Պետք է ասեմ, որ այսօր խնդիրը ոչ թե նրան մեր ունեցած քանակների իրացման խնդիրն է, այլ խնդիրը մեր ունեցած, այսօրվա ունեցած շատ չնչին փոքր քանակներն են։ Այսօր միջազգային շուկաներում ոչ մեկը փոքր քանակներով ապրանքը լուրջ չի ընդունում։ Դրա համար մենք ստիպված ենք զարգացնելու այդ ոլորտը, որպեսզի կարողանանք ավելի ներկայանալի, ավելի լուրջ ներկայանալ միջազգային, ուրեմն խոշոր շուկաներում։ Նրան այգիների ծավալները կառավարությունը նախատեսում է միայն Մարտակերտի շրջանում այս տարի ավելացնել 500 հեկտարով, և սա հողային ռեսուրսը ճիշտ օգտագործելով, նոր այգիների համար ոռոգման ջուր է պետք։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով մասնագետներն ուսումնասիրել են տարածքը, և Մարտակերտի շրջանում ստորգետնյա ջրերի քանակը բավարար է, առաջիկայում այստեղ կկառուցվեն արտեզյան ջրհորներ։ Մենք ունենք բավականին ստորգետնյա ջրերի պաշարներ, որ կարելի է բավական մատչելի փոքր ծախսերով և կաթիլային համակարգի տեղադրմամբ հիմնազել մեծ քանակի այգիներ։ Խոսքը վերաբերվում է պոտենցիալը մինչև 5000 հեկտար է, բայց փուլերով տարեկան մինչև 500 հեկտար նախատեսվում է միայն այս տարածաշրջանում հիմնազել այգիներ։ Արտեզյան ջրհորները կառուցվելու են ոչ միայն նրան, այլև բոլոր տեսակի այգիների համար, բացի խաղողից։ Նորատունք և արդեն տնկված այգիները ոռոգելու համար կառավարության ղեկավարն առաջարկում է կիրառել կաթիլային համակարգեր։ Ինչքան այգի ունենք նրան և այդ բացի խաղողից, բոլորը դնում են կաթիլային համակարգի տակ։ Տնտեսում ջրի, աշխատուժի, բերքի բարձրացում անգամներով կամ տասնյակ տոկոսներով և ընդհանուր առմամբ որակական բավականին լուրջ առաջընթաց։ Կաթիլային ոռոգման համակարգերը ձեռք բերելու համար այգեգործներին աջակցելու է գյուղատնտեսության նախարարությունը։ Նորատունք այգիների համար պետությունը տրամադրելու է ֆինանսական միջոցներ 7-8 տարի ժամկետով 50% անվճար, մյուս 60% փոխառության կարգով, իսկ արդեն առկա այգիների դեպքում կաթիլային համակարգի համար նախատեսված գումարը գյուղացին ստանալու է 5 տարվա ժամկետով 100% փոխառությամբ։ 1 հեկտարի հաշվով կախված կաթիլային համակարգի տեսակից դա տատանվում է մոտավորապես 1 միլիոնից մինչև 1.5 միլիոն դրամի սահմաններ։ Նրան մշակությունը շահավետ է ոչ միայն առկա պահանջարկի, այլև բարձր բերքատվության տեսանկյունից։ Գյուղատնտեսության նախարարի համոզմամբ այս ուղղությամբ մեծ անելիքներ ունեն, այնքան մինչև 1 հեկտարից 30 և ավելի տոննա նուռ հավաքի գյուղացին։ Սա իրական, բայց ամենաբարձր ցուցանիշը չէ տարածաշրջանում։ Ըստ մեր հաշվարկների, միջինը 20-25 տոննա բերքի դեպքում, ուրեմն մի քանի տարի հետո և փակվելու են ծախսերը և բոլոր տեխնոլոգիական ծախսերը, կաթիլային համակարգի վրա ներդրված ծախսերը, և արդեն մի քանի տարի հետո հնարավոր է շահույթով աշխատել և լուրջ եկամուտներ ակնկալել։ Իսկ տվյալ ուրեմն տեխնոլոգիաները կիրառելու պարագայում, լավ սորտեր, ջրախնայողական տեխնոլոգիաներ կիրառելու դեպքում 20-25 տոննա բերքը ստանալը դա ուրեմն շատ հեշտ է։ Այն դեպքում, որ մեր հարևան երկրներում, ուրեմն Իրան Իսլամական Հանրապետությունում միջին բերքատվությունը 50-60 տոննա է։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում վարչապետը գյուղատնտեսության նախարարին հանձնարարել է սկզբից մինչև վերջ լինել այգեգործի կողքին, կյանքի կոչելով գյուղատնտեսության զարգացման նոր հայեցակարգի դրույթը, ունենալ կաթիլային ոռոգման համակարգերով պատղատու այգիներ։ Նարեկ Սահակյան, Բենի Ղարախանյան, օր։